Սիրելի բարեկամներ, մենք զրուցելու ենք բացառիկ հուզական, առեղծվածային և մոգական մի աշխարհի մասին, որի անունը թատրոն է, որտեղ արարումը տեղի է ունենում հանդիսատեսի աչքի առաջ, դերասանների խաղի միջոցով, այստեղ և այս պահին։ Մենք ծանոթանալու ենք արվեստի այդ տեսակի հետ, թերթելով նրա պատմության առանձին էջերը։ Թատրոնը թատերարվեստն է, ու նաև շենքը, ներկայացումը թատերարվեստի ստեղծագործությունը։ Թատրոնի առանձնահատուկ լեզուն, որով արտահայտվում են հույզերը, զգացմունքները, մտքերը, գործողությունն է, որի կրողը դերասանն է։ Թատրոնը սինթետիկ արվեստ է, այն համադրում է մի շարք արվեստներ՝ դերասանի, ռեժիսորի, կերպարվեստ, գրականություն, պարարվեստ, երաժշտություն։ Թատրոնի հայրենիքը հին Հունաստանն է, և ծննդյան տարեթիվը մեր թվարկությունից առաջ 534 թվական, երբ առաջի տեղեկությունների հիման վրա խաղում են Թեսպիդես Ողբերգակի ստեղծագործությունը։ Թատրոնը Հունաստանում ունեցել է ամֆիթատրոնի տեսք, այն կառուցել են քարաշեն, թեք լանդշաֆտի վրա, բաղկացած է եղել 3 մասից՝ թիատրոն, որը հանդիսասրահն էր, օրխեստրա, որտեղ խաղացել են դերասանները և երգչախումբը, և սկենն է, որը ետնաֆոնն էր տաճարի դիմապատկերով։ Դերասանները խաղում էին բարձր կոշիկներով, լայնաձև հագուստներով, դիմակներով, կատակերգական և ողբերգական։ Ես ասեմ նաև, որ թատրոնը Հունաստանում ունեցել է ծիսական ծագում և կատակերգություն և ողբերգությունը, տրագեդիան և կոմեդիան ձևավորվել են Դիոնիսոսի ծիսակատարությունների ժամանակ, երբ երգել են տխուր ու ուրախ երգեր, այծ են զոհաբերել ու նաև դիմակներ են կրել։ Այդ ամենը հետագայում փոխանցվում է արդեն բեմ, որտեղ խաղում են դերասանները, երգչախումբը, նրանց առաջնորդը, կորիֆեյը, երգչախմբից առաջ անպայման ֆլեյտիստն է նվագել, երաժշտությանը մեծ տեղ են տվել։ Հույն նշանավոր ողբերգակներն էին Էսքիլեսը, Սոֆոկլեսը, Եվրիպիդեսը։ Նրանք գրում էին ողբերգություններ դիցաբանական թեմաներով և ավելի քիչ պատմական։ Թատրոնը դեմոկրատական պոլիսներում հարգարժան հաստատություն էր և դերասաններին, դրամատուրգներին ու նաև խորհեգներին, իսկ խորհեգները խորերի կազմակերպիչներն էին։ Մեծ պատվի էին արժանացնում, բավական արտոնություններ ունեին նրանք, պետական պաշտոնների էին ընտրում, զինվորական ծառայությունից էին ազատում և ներկայացումները խաղում էին տոնական օրերին, Դիոնիսոսի տոներին, տարվա մեջ 3 անգամ։ Մրցության կարգով խորհեգների, դրամատուրգների և դերասանների միջև։ Ասեմ ձեզ, որ դերասանները, խորհեգները և դրամատուրգները բարձրաստիճան անձիկ էին, արիստոկրատիայի ներկայացուցիչներ և թատրոն մուտք են ունեցել տղամարդիկ, կանայք ու նույնիսկ ստրուկները։ Հետագայում մենք տեսնում ենք, որ թատրոնը շարունակվում է, տարածում է ստանում նաև հելենիստական շրջանում, երբ Ալեքսանդր Մակեդոնացին նվաճում է արևելքի երկրները և այնտեղ նույնպես այդ քարաշեն ամֆիթատրոնի տեսքով թատրոններն են կառուցվում։ Հույն ողբերգակները պատկերում էին մարդկանց և աստվածների, որոնք հզոր էին և ուժեղ, սակայն կար մի երրորդ ուժ, որը ամենազոր էր, և փաստորեն կոնֆլիկտը տեղի էր ունենում այդ ամենազորեղ ուժի, ճակատագրի և մարդու կամ աստվածների միջև։ Սոֆոկլեսի Էդիպ արքան ինչքան էլ ջանքեր գործադրեց, որպեսզի հաղթի ճակատագրին, միևնույն է, նա սպանեց հորը, ամուսնացավ մոր հետ և տեղեկանալով այդ մասին, նա հանեց իր աչքերը, որպեսզի տառապանքներ կրի և կատարսիս ապրի։ Կատարսիսը մաքրագործումն էր,
Հույն կատակերգակներից Արիստոֆանեսը եւ ընդհանրապես կատակերգությունները գրվում էին ժամանակակից թեմաներով, գրում էին հայրեր եւ որդիներ, հնի ու նորի պայքարի մասին։ Երբ կարդում ես այդ գործերը, այնպիսի տպավորություն է, որ հազարամյակներ են անցել, սակայն մարդկանց համար որոշ խնդիրներ մնացել են նույնը։ Սրամիտ երկխոսություններով է ներկայացնում, հետաքրքիր զարգացումներով եւ ինտրիգներով կառուցված պիեսներ էին դրանք։ Հետագայում, երբ մեր թվարկությունից առաջ 145 թվականին Հռոմը գրավում է Հունաստանը, Հունաստանից մեծ ժառանգություն է ստանում, մշակութային մեծ ժառանգություն է Հունաստանից ստանում։ Այստեղ էլ կառուցում են քարաշեն թատրոններ, սակայն ոչ թե թեքության վրա, այլ հարթ տարածքի վրա եւ նստելատեղերը մի քանի հարկաշարերով։ Շատ շքեղ է եղել սկենեն զարդաքանդակներով, տարբեր քանդակներով, քանի որ քաղաքական կարգերը այստեղ մի փոքր այլ էին, արիստոկրատիայի համար զվարճատեղի է դառնում թատրոնը եւ թատրոն հաճախում էին հիմնականում կատակերգություններ նայելու, ողբերգություններ խաղացել են, սակայն մեծամասամբ գրվել են ընթերցանության համար, խաղում էին Տերենցիոսի, Պլավտոսի կատակերգությունները։ Հռոմեացիները կայսրության շրջանում արիստոկրատիան շատ ավելի հակված էր դեպի ցոփուշվայտ կյանքը, դեպի հաճույքները, գայթակղությունները, եւ այդ պատճառով էլ թատրոնը պետք է համապատասխաներ նրանց նախասիրություններին եւ էրոտիկ պարեր էին ներկայացնում, մնջախաղի տեսարաններ, ներկայացնում էին գլադիատորական արյունալի մարտեր, նույնիսկ դրամատիկական ներկայացումներում, երբ հերոսը պետք է զոհվեր, վերջին պահին նրան փոխարինում էին մահապարտով եւ այդպիսի արյունալի տեսարան էին խաղում։ Հռոմեացիների համար կարևորվում է հաց եւ հանդիսանք կարգախոսը, որով կերակրում էին ստորին խավերին։ 410 թվականին Հռոմը փլուզվում է։ Ստրկատիրական կարգերին փոխարինում են ֆեոդալական կարգերը։ Հաստատվում է նոր ժամանակաշրջան, միջնադարը, որը բավական երկար է տևում, 5-ից 15-րդ դարը։ Տարածվում է քրիստոնեությունը, նոր գաղափարախոսություն եւ կյանքի բոլոր ոլորտներում իշխում է կրոնական մտածողությունը, եկեղեցական մտածողությունը։ Եկեղեցին հալածում էր միջնադարյան դերասաններին, հիստրիոններին, արգելում էր նրանց խաղերը, սակայն մյուս կողմից ինքը իր արարողակարգերը հարստացնում էր թատերային տարրերով, նույնիսկ ստեղծում էր իր եկեղեցական թատերային ժանրերը։ Կիսալիտուրգիական դրաման արդեն ընթանում էր Բաքում եւ մենք տեսնում ենք այստեղ կենցաղային դրվագներ, միրակլ եկեղեցական ժանրը թատերային, որը նշանակում է հրաշք, մարդը եթե ապաշխարում էր, ապա հրաշք էր տեղի ունենում։ Միստերիան, որը խաղում էին աստվածաշնչյան եւ պատմական թեմաներով, մորալիտեն, որը ուղղակի բարոյախոսություն էր։ Չնայած եկեղեցու հալածանքին, ժողովրդական թատրոնը կար, դերասանները գործում էին եւ խաղում էին ֆարսեր, զավեշտական փոքրիկ դրվագներ, որտեղ հերոսները հիմարները եւ ղեղկատակներն էին։ Այդ նույն ժամանակաշրջանում տարածվում են նաև կառնավալները, որոնք հանդիսություններ էին հետաքրքիր գոյավիճակով հանդիսատեսի եւ դերասանների միջև, չկար ջրբաժան, դերասանները նաև հանդիսատես էին, հանդիսատեսները նաև դերասաններ եւ ժողովրդական այս հանդիսանքային ձևերն էլ երևի թե նպաստեցին, որպեսզի հաջորդ դարաշրջանը ծնունդ առնի մի փայլուն դարաշրջան, ու երբ մտածում ես, թե ինչպես կարող էր մարդկությանը հաջողվել այդպես միանգամից պայքարել եկեղեցական դոգմատիզմի դեմ եւ ստեղծել վերածնունդը, ապա պատկերացնում ես, թե ինչ խիզախումի, տաղանդի, երազանքի ուժով է դա արվել։
Ռենեսանս ֆրանսերենից թարգմանաբար նշանակում է վերածնունդ։ Վերածնվում էր մարդը, որին մեծ ուշադրություն էին դարձնում անտիկ աշխարհում։ Սակայն եթե անտիկ շրջանում մարդը կախված էր ճակատագրից, ապա վերածննդի դարաշրջանում մարդն էր իր ճակատագրի տերը։ Ուժեղ մարդը, հզոր մարդը, խորը մտքով, խորը զգացմունքներով, այդպիսի հերոս էր վերածննդի անգլիական նշանավոր դրամատուրգ Ուիլյամ Շեքսպիրի Համլետ ողբերգության հերոսը Համլետը, որը Դանեմարկայի թագաժառանգն էր, ազնիվ ու կշռադատված անձ եւ ամեն քայլափոխի հանդիպում էր հանցագործությունների եւ դավաճանության։ Երկու հիմնական վարկած կա Համլետի մասին։ Ըստ առաջին վարկածի Համլետը ուժեղ է եւ վճռական, եւ նա դանդաղում է միանգամայն հիմնավորված, քանի որ պետք է բոլորին ապացուցեր հորեղբոր հանցագործությունը։ Չապացուցված հանցագործության ողբերգություն են համարում այս դեպքում Համլետը։ Եվ երկրորդ վարկածը Համլետը երասկոտ է եւ թույլ։ Գյոթեն է հետաքրքիր ասել, որ համեմատելով Համլետին նուրբ եւ փխրուն ծաղկամանի հետ, որի մեջ տեղադրում են հզոր մի կաղնի եւ որի արմատները փշում է այդ ծաղկամանը։ Ես դες պատմեցի այս երկու վարկածների մասին, որպեսզի պարզ լինի, թե ինչքան տարբեր կարող են լինել միևնույն պիեսի մեկնաբանությունները։ Տասնամյակներ շարունակ, կարելի ասել դարեր շարունակ, նշանավոր դերասանները խաղացել են Համլետ եւ նրանցից ոմանք ներկայացրել են քնարական հերոսի, իսկ ոմանք ուժեղ եւ վճռական։ Вот и ответ. Какие ж сны в том смертном сне приснятся, когда покров земного чувства снят? Вот и разгадка. Вот что удлиняет несчастьем нашим жизнь на столько лет. А то, кто снес бы ложное величие, правители, невежество вельмож, всеобщее притворство, невозможность излить себя, несчастную любовь и призрачность заслуг в глазах ничтожеств, когда так просто сводит все концы удар кинжала. Кто бы согласился, кряхтя под ношей жизненной близнец, когда бы неизвестность после смерти, боязнь страны, откуда ни один не возвращался, не склоняла воли мириться лучше со знакомым злом, чем бегством к незнакомому стремиться. Так всех нас в трусов превращает мысль, и вянет, как цветок, решимость наша в бесплодии умственного тупика. Так погибают замыслы с размахом, вначале обещавшие успех от промедления долгого. Но тише. Շեքսպիրը գրել է 38 պիես, կատակերգություններ, պատմական քրոնիկներ, ողբերգություններ եւ ռոմանտիկական դրամաներ։ Շեքսպիրը թատրոնի մարդ էր, նա իր պիեսները գրում էր դերասանների համար, ինքը եւս խաղում էր, թատրոնի բաժնետեր էր ու նաեւ Գլոբուս թատրոնի հիմնադիրը եւ ղեկավարը։ Շեքսպիրի ժամանակաշրջանում թատրոնը նույնպես եղել է բացօթյա, առանց տանիքի, 2000 մարդ է տեղավորել, բեմի առջևում կանգնում էին հասարակ արհեստավորները, իսկ հարկաշարերում, օթյակներում նստում էին ունևոր անձինք։ Շեքսպիրի թատրոնի բեմը ունեցել է ետնաբեմ, վերնաբեմ, աշտարակ, որի վրա դրոշ էր ծածանվում, երբ ներկայացումներ էին խաղում, եւ այս ամբողջ կառուցվածքը Շեքսպիրը հաշվի էր առնում իր պիեսները գրելիս։ Կար լուսամուտ, պատշգամբ, գործողության վայրը հիմնականում ցուցանակների վրա էին գրում կամ էլ հերոսները իրենց ռեպլիկներով էին հայտարարում։ Ելիզավետա Թագուհու ժամանակաշրջանում ինչքան էլ որ թատրոնները առաջատար նշանակություն ունեին, որովհետև Թագուհին արվեստասեր էր, այնուամենայնիվ Թեմզայի հարավային ափին էին կառուցում այդ թատրոնները, կենտրոնից հեռու, իշխանությունների աչքից հեռու, իշխանությունները վախենում էին ազատասիրական գաղափարներից, որ հնչում էին թատրոններում։ Շեքսպիրի պիեսները
խոր բովանդակությամբ, հետաքրքիր լեզվով, մետաֆորներով, հետաքրքիր կերպարներով ստեղծագործություններ էին, որոնք առ այսօր խաղում են թատրոններում եւ մեծ քննություն է առաջատար դերասանների համար, առաջատար թատրոնների համար։ Շեքսպիրի ժամանակաշրջանում տարածված են եղել նաեւ համաճարակները եւ այդ շրջանում թատրոնները փակվում էին, սայլի վրա հավաքում էին իրենց ունեցվածքը եւ շրջագայում էին տարբեր գավառներում։ Դերասանախումբը փոքր էր, 8-ից 12 հոգի եւ կանացի դերերը խաղում էին պատանիները։ Նույն դերասանը կարող էր խաղալ 2-ից 3 դեր։ Եթե դառնանք իտալական վերածննդին, ապա այստեղ կարող ենք նկատել, որ դրամատուրգիան եւ թատրոնը բեմարվեստը զարգանում էին իրարից անջատ։ Պիեսներ գրում էին կոմեդիա էրուդիտան, գրվում էր հիմնական ընթերցանության համար եւ այն հազվադեպ խաղում էին պալատում, փոքրաթիվ հասարակության համար, իսկ բեմարվեստը ներկայանում էր ժողովրդական, իտալական, դելարտե, իմպրովիզացիոն դիմակների թատրոնով։ Սա շատ հետաքրքիր թատրոնն էր, քանի որ իր հիմքում չուներ դրամատուրգիա։ Ընդամենը սցենար էր, կարելի ասել նույնիսկ գործողությունների շարք, որտեղ սիրահարներն էին եւ տերերը, որոնք պետք է խանգարեին սիրահարներին, ծառաները, որոնք օգնում էին սիրահարներին։ Կային դիմակների 3 խումբ՝ տերերի, ծառաների, սիրահարները դիմակներ չէին դնում։ Դիմակները ունեին նաեւ երկրորդ նշանակությունը, ոչ միայն այդ ատրիբուտը, որ կրում էին իրենց դեմքի վրա, այլ նաև սոցիալական նշանակություն ունեին, իրենց սոցիալական պատկանելությունն էին նշանակում, Պարծենկոտ զինվորը դա կապիտանն էր, ճարպիկ ծառան Արլեկինը եւ այլն։ Այս թատրոնը իմպրովիզացիոնն էր, հետեւաբար դերասանները պետք է ներկայանային բարձր տեխնիկայով, նրանք պետք է հնարամիտ լինեին, նրանք պետք է կարողանային համապատրաստի պատասխանել խաղընկերոջը եւ խաղընկերոջ զգացողություն ունենային եւ հասարակության զգացողությունը, որտեղ իրենք նաև շփվում էին հանդիսատեսների հետ եւ փաստորեն այս թատրոնը մեծ ազդեցություն է ունենում բեմարվեստի եւ դերասանական արվեստի տեխնիկայի զարգացմանը։ Իսպանիան վերածնունդը թևակողեց մավրերի դեմ բազմադարյան պայքարից հետո տարած հաղթանակով։ Այստեղ 15-րդ դարից գործում էր ինկվիզիցիան, Իսպանիան կաթոլիկական երկիր էր, իսկ ինկվիզիցիան հայտնի էր իր դաժան գործողություններով եւ հետաքրքիրը նա էր, որ թատրոնի հովանավորը հենց հոգեվորականներն էին։ Իսպանական դրամատուրգիան ներկայացավ թրի եւ սրի կոմեդիայի տեսքով, որտեղ հերոսները ազնվականներ էին եւ նոր ժամանակներում արդեն տեսնում ենք պատվախնդիր նաեւ հասարակ ծագումով մարդկանց, ոչ միայն ազնվականների, սիրային ինտրիգներ հիմքում այս պիեսների ընկած։ Հոգևորականները իրենք վարձում էին կորալներ, որոնք ընդարձակ բակեր էին, 4 կողմից շրջապատված էին երհարկանի շենքերով, որի լուսամուտները օթյակներ էին ծառայում, կանայք էին այդտեղ նստում, բեմի դիմաց նստում էին ունևորները, նրանցից հետո կանգնում էին հասարակ մարդիկ։ Եվ ներկայացումներ խաղում էին գրեթե ամեն օր։ Մռայլ այդ շրջանում թատրոնը միակ զվարճանքն էր եւ հետաքրքիր էր, որ ամեն օր է կազմակերպվել թատրոն։
Իսպանական ազգային դրամատուրգիայի հիմնադիրը Սերվանտեսն է, ով 30 պիես է գրում ալժիրյան գերությունից վերադառնալուց հետո։ Նա գրում է թե հայրենասիրական գործեր եւ թե զվարճալի ինտերմեդիաներ։ Հայտնի է նրա նումանսիա ողբերգությունը, որտեղ հերոսը ժողովուրդն է, որը ընտրում է մահը գիրությանը։ Ամենօրյա խաղացանկը իսպանական թատրոնի ապահովում էր վերածննդի դարաշրջանի լավագույն դրամատուրգներից մեկը Լոպե դե Վեգան, ով պիեսներ էր գրում 3 օրը մեկ։ Գրել է 2200 պիես, որոնցից մեզ հասել են 400-ը։ Վիրտուոզ տեխնիկա ուներ Լոպե դե Վեգան, ինքը գրում էր ինտրիգային կոմեդիաներ եւ հետաքրքիր գործողությունների շրջադարձով, նաեւ հոգեբանական կերպարները, լավագույն պիեսը երևի թե Շունը խոտի դեզի վրա է, որտեղ տեսնում ենք այդ փայլուն կերպարները, նրանց փոխհարաբերությունները, տեսնում ենք շատ թաթերային հետաքրքիր ընթացող սիրային ինտրիգ, ազնվական կնոջ եւ հասարակ ծառայի միջև, որը ի վերջո պարզվում է, որ ազնվական ծագում ուներ։ Уйдите. Вас я не отдам, и не просите, не дождетесь. Вы здесь со мной остаетесь. Я буду с вами там. Желаю счастья вашей чести. Да будет проклята она. Из-за нее я лишена того, с кем жить, брата вместе. Итак, осиротели, значит. Покрылись тьмой мои глаза. И все же просится слеза. Кто мало видел, много плачет. Глаза. Вот это вам расплата за то, что изливали свет на недостойный вас предмет. Но в этом я не виновата. Не плачьте. Гордый слезы прячет, в них утешаются глаза. И все же просится слеза. Кто мало видел, много плачет. Լոպե դե Վեգան իր կրոնական հայացքներով հարում էր ինկվիզիցիային, նա դառնում է հոգևորական եւ հետաքրքիր որ շարունակում է պիեսներ գրել։ Մի պայթյունավտանգ հեղափոխական պիես ունի Ոչխարի աղբյուրը, Ֆուենտե Ավեխունա, որը տարբեր ժամանակներում տարբեր երկրներում բեմադրվել է եւ այսպես ազատասիրական երգեր են երգել ֆինալում միավորվել է բեմ ու դահլիճ։ Ես ուզում եմ հիշել 1919 թվականի Կիևի ներկայացումը, որի բեմադրիչը Կոտե Մարջանաշվիլին էր։ Վերջում հանդիսատեսը դերասանների հետ միասին երգել է ինտերնացիոնալ եւ իշխանությունները հրաման են տվել, որ այսուհետեւ ճակատ մեկնողներին ուղարկել Ֆուենտե Ավեխունա ներկայացումը նայելու, հետո այդպես ոգևորված, որպեսզի նրանք հայրենասիրական այսպես զգացումներով մեկնեին ճակատամարտ։ Ֆրանսիայում միջնադարից անմիջապես հետո հաստատվում է կլասիցիզմը, կլասիցիստական դարաշրջանը, բացարձակ միապետության դարաշրջանն էր դա եւ կլասիցիզմը նրանց գաղափարախոսությունն էր, որի հիմքում բանականությունն էր, ռացիոնալիզմը, բանականության եւ զգացմունքի հակադրությամբ։ Նրանք ստեղծեցին դրամատուրգիական երկու ժանր՝ ողբերգություն եւ կատակերգություն։ Ողբերգությունը համարվում էր բարձր ժանր եւ խաղում էին պալատներում, կատակերգությունը ցածր ժանր էր եւ խաղում էին հրապարակներում։ Ողբերգությունը գրվում էր հատուկ կանոններով, 3-ի միասնության օրենք գոյություն ուներ։ Գործողությունը պետք է կատարվեր 1 օրում, 24 ժամվա ընթացքում, 1 վայրում եւ գործողությունները պետք է պտտվեին 1 իրադարձության շուրջ։ Ժամանակը եւ տարածությունը խտանում էր, որպեսզի ասելիքը կարևորվեր, կարևորը ծառայելն էր միապետին, հայրենիքին։ Կլասիցիզմի նշանավոր ողբերգակ դրամատուրգներն էին Կորնելը եւ Ռասինը։
Նրանց ստեղծագործությունները բեմադրվում էին պալատական թատրոններում, այստեղ դերասանները ունեին հատուկ խաղաոճ, սահուն քայլվածք, պայմանական ժեստեր, որոնք զգացմունքներ էին արտահայտում, եւ նրանք պետք է ուղղակի դիմեին դահլիճ դեկլամացիոն ոճով, վերամբարձ խոսքով, չէին կարող անֆաս շրջվել, որովհետեւ ամենը կշեղեր հիմնական գաղափարից։ Դեկորացիան ընդհանրապես գահներ բեմի վրա, սակայն հագուստները եղել են շատ ճոխ։ Կլասիցիզմի դարաշրջանում է ստեղծագործել մեծ Մոլիերը, մեծ կատակերգակ, ով կոմեդիայի ժանրը դարձնում է բարձր ժանր, պատկերում է ազնվականների, երգիծանք է ներմուծում կոմեդիա, ներկայացնում է հետաքրքիր բնավորությունների, ժամանակակից մարդկանց։ Նա կատակերգությանը տվել է հասարակական մեծ բովանդակություն, վառ, հետաքրքիր թատերային ձև եւ երգիծանք, պատկերել է իր ժամանակակիցներին եւ Մոլիերի երգիծանքի թիրախում էին հայտնվել հոգևորականները, բժիշկները, որը հետագայում կտեսնենք ճակատագրական նշանակություն է ունենում կատակերգակի համար։ 13 տարի նա իր թատերախմբի հետ աշխատում է Գավառում, որպես դերասան, գրում է նաև պիեսներ, սկսում է ֆարսեր գրելուց։ Երբ ելույթ են ունենում Վերսալում Լյուդովիկոս 14-րդի առաջ, ապա արքան հրամայում է, որպեսզի նրանք հաստատվեն Փարիզում եւ դառնում են Փարիզի երրորդ թատրոնը։ Մոլերը գրում է նաև պիես-բալետներ, ընդմիջումներին Թագուհին եւ Թագավորը, նաև պալատականները մասնակցում էին պարային համարներին։ Մոլերը մահացել է 52 տարեկան հասակում, ինչպես Շեքսպիրը, երևակայական հիվանդում գլխավոր դերը խաղալիս հանկարծակի սիրտն է իրեն զգացնել տալիս, փռվում է բազկաթոռին, կուլիսներում հրավիրում են բժիշկների, որոնք չեն ժամանում, եւ հոգևորականները, քանի որ բժիշկների հետ միասին նույնպես մեծ երգիծաբանի ուրեմն թիրախային խմբում էին, արքեպիսկոպոսը արգելում է Մոլիերին հուարկավորել քրիստոնեական ծեսով եւ Մոլիերին հուարկավորում են գիշերով։ Կլասիցիզմին հաջորդում է լուսավորչականությունը։ Սա մի դարաշրջան էր, երբ կարծում էին, թե փոխելով օրենքները, կիրթ միապետ ունենալով կարելի է վերացնել կյանքում տարբեր բոլոր հակասությունները, բոլոր բարդ խնդիրները։ Եվ լուսավորիչները մեծ տեղ էին տալիս բանականությանը եւ զգացմունքին, սակայն շատ հարմոնիկ։ Եթե կլասիցիստները կարևորում էին բանականությունը, ապա այստեղ հավասար վիճակում է գտնվում զգացմունքը բանականության հետ, հետո աստիճանաբար թեքվում է դեպի զգացմունքի կողմը, առաջանում է սենտիմենտալիզմը եւ 18-րդ դարում է առաջանում լուսավորչական դրաման, դրամայի երրորդ ժանրը։ Մենք գիտեինք կատակերգություն, ողբերգություն եւ ահա գրվում են պիեսներ, որի հերոսները սովորական հասարակ մարդիկ են, ընտանեկան հարաբերություններ եւ փոխհարաբերություններ են եւ քանի որ լուսավորիչները մեծ տեղ էին տալիս կրթությանը, գիտությանը, բոլոր հերոսները պետք է այդպես կրթված լինեին, պետք է զոհաբերեին իրենց անձնական հանուն դիմացինի։ Սակայն ուրեմն կյանքը այնքան էլ իդիլիկ չէր, ինչքան պատկերացնում էին լուսավորիչները եւ զգացմունքը հաճախ ներկայանում էր ժխտման պաթոսով, որը մենք կարող ենք տեսնել Բոմարշեի Ֆիգարոյի ամուսնությունը օրինակով։ Փաստորեն հասարակ ծառան, որը կռիվ էր տալիս իր արժանապատվության համար, իր հարսնացուի այդ պայքարը վերաճում է դասակարգային պայքարի։ Երբ Լյուդովիկոս 16-րդը կարդում է այս պիեսը, ասում է պիեսը կարող է բեմադրվել միայն Բաստիլիան գրավելուց հետո, սակայն 3 տարի հետո նա թույլ է տալիս, որպեսզի պիեսը խաղան։ Գրական շրջանակներում թունոտ հոդված են տպագրում, որին էլ ավելի թունոտ պատասխանում է Բոմարշեն եւ հայտնվում է բանտում։ 2 տարի հետո Մոցարտը գրում է իր Ֆիգարոյի ամուսնությունը օպերա բուֆը, իսկ 3 տարի հետո արդեն տեղի ունենում ֆրանսիական մեծ հեղափոխությունը եւ Բաստիլիան իսկապես գրավում է։
18-րդ դարի մասին խոսելիս պետք է հիշատակենք նաև Շիլլերի անունը։ Շիլլերը գրող եւ փոթորիկ Գյոթեի խմբակցության անդամ էր, եւ այստեղ արդեն մենք տեսնում ենք պայքարի, անարդարության դեմ պայքարի մոտիվներ եւ Շիլլերը այդ սկզբունքների հիման վրա 22 տարեկան հասակում գրում է իր ավազակները դրաման, որը 1 տարի հետո բեմադրվում է եւ մեծ համբավ է ունենում Շիլլերը, չնայած Դուքսը հրամայում է, որպեսզի նրան ձերբակալեն եւ արգելում է առանձին հրամանով նրան պիեսներ գրել։ Հետաքրքիր պիես է սա, ռոմանտիկական կարելի ասել, որովհետև հերոսը կարծրատիպերը մի կողմ է թողնում եւ նա պայքարում է ավազակախմբով, դառնում է ավազակախմբի ղեկավար, պարագլուխ, պիեսը ունի թե արտաքին սոցիալական կոնֆլիկտ, թե ներքին բարոյական եւ դրանք ավազակախումբը պաշտոնեն հարուստներից վերցնում էր ունեցվածքը եւ բաժանում էր աղքատներին, սակայն Շիլլերը իր հերոսին կանգնեցնում է նաեւ պատասխանատվության առաջ իր վարքագծի, իր քայլերի եւ ընտրության համար։ Հերոսը վերջում բացականչում է, որ բռնությունը չես վերացնի։ Երբ տարիներ անց Ֆրանսիայի հեղափոխության կոնվենտը Դանտոնի գլխավորությամբ Ֆրանսիայի պատվավոր քաղաքացու կոչում է շնորհում Շիլլերին, Շիլլերը հրաժարվում է, քանի որ եթե սկզբում նա ողջունում էր հեղափոխությունը, ապա վերջում դատապարտեց այն արյան եւ տերորի համար։ Հեղափոխության կարգախոսը ազատություն, եղբայրություն, հավասարություն փաստորեն կյանքի չկոչվեց։ Եվ ձևավորվում է նոր դարաշրջան, ռոմանտիզմը, որտեղ մենք տեսնում ենք հիասթափություն լուսավորիչներից եւ տեսնում ենք պայքարի գաղափարներ, տեսնում ենք ռոմանտիկ հերոսի, որը ունի իդեալներ, սակայն ճանապարհը այդ իդեալների հաստատման պատրանքային է եւ բախվելով կյանքի հակասություններին, փաստորեն հերոսը կործանվում է։ Ռոմանտիկական բեմարվեստը պահանջում էր զգացմունքային, էքսպրեսիվ խաղ եւ լավագույն ներկայացուցիչը այդ թատրոնի Էդմոնդ Քինն էր, որը Միչայլոց ասել է, որ ես ատում եմ բոլոր լորդերին, բացի Լորդ Բայրոնից։ Բայրոնը ինքը ռոմանտիկական դրամաներ է գրել։ Խաղում էր Շեքսպիրյան խաղացանկ եւ ռոմանտիկական գաղափարախոսության ներսում ինքը նորովի էր մատուցում կերպարները, նրա Շեյլոքը ողբերգական դեմք էր, իսկ Օթելլոն, հետո ինչպես Պուշկինը կասի, վստահող էր եւ ոչ թե խանդոտ։ Անգլիացի պոետներից մեկը Քինի խաղի մասին ասել է, որ դա նույնն է, ինչ Շեքսպիր կարդաս կայծակի փայլատակման ժամանակ։ Նա խաղում էր կուլմինացիոն պահերը ընդգծելով, նա խաղում էր ռիթմիկ ձայնային ընդգծումներով եւ շատ այսպես գայուն ու զգացմունքային։ Մահացել է դերասանը 46 տարեկանում, երբ վերջին անգամ խաղում է Օթելլո եւ արտասանում է Մավրն իր գործն արեց ու շատ հավվում է 3 շաբաթ անց մահանում։ Ուզում եմ պատմել 19-րդ դարում Ֆրանսիայում գործող մի ընկերության մասին, ապահովագրական ընկերության մասին, որը վերաբերում է թատրոնին։ Ընկերությունը կոչվել է դրամատիկական ներկայացման հաջողության ապահովագրական ընկերություն, որի վարձու անդամները լացողներն էին, ծիծաղողներն էին, ուշաթափվողներն էին, ծափ տվողներն էին։ Նրանք ներկա էին լինում գլխավոր փորձերին եւ իրենց համար գրի էին առնում, թե որ տեսարանում ինչ արձագանք պետք է տան։ Նրանք նաև նախորոք շրջում էին ֆրանսիական բուլվարներում, Փարիզի բուլվարներում եւ սրճարաններում խոսակցություններ էին բացում ներկայացման մասին, փաստորեն կենթանի գովազդ էին իրականացնում։ Ռոմանտիզմին հաջորդում է ռեալիզմը։ Ռեալիզմի դարաշրջանի մասին մենք արդեն խոսենք մյուս հաղորդման շրջանակներում ռուս թատրոնի պատմության օրինակներով։